Տրանսպորտի վարչությանը Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերությանը զգողական 27 զեկուցել Երևանի էլեկտրոտրանսպորտ ընկերության հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Պարոն քաղաքապետ, մրցույթը չի կայացել։ Պարոն Երեմյան, ես այդ մրցույթը դուք չդնեք։ Մենք ճիշտ ասած վաղը ունենք, դրածա վաղը բացումն է։ Այսինքն դրածա չի կայացել, ի՞նչն է վաղը բացումն է։ Չէ, ո՞նց է չի կայացել, որ վաղը բացումն է։ Այդ վերջի դրածա չի կայացել։ Իսկ ինչի չի կայացել, պարոն Երեմյան։ Դա երկու խնդիր կար։ Որն էին խնդիրները։ Հայտարարության մեջ տեխնիկական վրիպակ կար, բայց դրանից բացի երկու մասնակից է եղել, մասնակիցներից մեկը շատ բարձր գին առաջարկել, մյուսն էլ ապրանքանշումը չի կատարել։ Վաղն էլ տեսնենք ինչ արելու։ Չէ, պարոն Երեմյան, ձեր մոտից էլ ես չգիտեմ, այդ ֆինանսական միջոցների առկայությամբ պատրված այդ մրցույթը։ Ֆինանսական վերայով։ Ֆինանսական միջոցների առկայությամբ։ Լավ, շատ բարի։ Վաղը, պարոն Սարգսյան, վաղ ինձ ասեք, ինչ է էլեկտրատրանսպորտը, էլ էս հարց ընդհանրապես չզեկուցի ստել, ասենք հայտարարություն, 6 ամիս է մրցույթ են դնում մի հատ բան։ Այդ տրանսպորտի վարչությունը կդնի, հետո կասեմ, ոնց կազմակերպենք։ Շինարարության բարեկարգման վարչությանը զգողական 160 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ, հաշվի առնելով էներգահնարավորության բաղադրիչը, շտաբ բուժօգնություն ընկերության շենքի տանիքի վերանորոգման նախագծանախահաշվային փաստաթղթերի մրցույթ հայտարարելու համար և զեկուցել։ Բացումը 17:06։ 10-ը 7:06։ Հասկանալի, 20:00 ՏՂՑ պլյուս մի շաբաթ էլ է գումարվի, 27:06-ին զեկուցեն արդյունքների մասին։